ուժը հայտարել է քաղաքական սարդարապատ, որը որ մեր խորին համոզմամբ պատվեր էր Կրեմլից եկած, որտեղ Կրեմլում հասկացան, որ տեղի է ունենում զարթոնք, մեզ տրված ձայները անաչառ հաշվեն, ես վստահ եմ, որ 7%-ից ավել մենք կհավաքենք։ Այդ դեպքում ով է մնում, Լուսավոր Հայաստանն է մնում ձեզ։ Ոչ, հակակարոզ եք անում, պարոն Գասպարյան։ Հակակարոզ չեմ անում, օր առաջ։ Չեն դնում, պարոն Գասպարյան։ Բայց մեր պարտքն է, որպես ուժ գոնե հանդես գալ նմար կոչով։ Հապկից մենք պիտի դուրս գանք, որովհետև հապկը մեռելացին կառույց է, խնդրելով քննարկել Հայաստանին ԱՄՆ ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ տրամադրելու հարցը։ Կամ նրա մասնակցի այդ հանդրահավաքին, որի ցանկությունը արդեն մտածեք շոշափել։ Եթե մենք պատմական շանս ուներ դառնալու Հայաստանի Լիկվանյուն, Հայաստանի Բենգուրիոնը, եթե դուք իշխանության այս գործընթացը կկասեցնեք, հա՞։ Եթե դուք որոշում եք, որ դուք Պողոսի հետ պիտի ընկերություն անեք, դուք դրանով չեք դառնում Պողոսամետ։ Բացասական բաներ դեռևս չեմ լսել։ Շնորհակալություն, որ չեք լսել ռուսականը, եւ ոչ մի բացասական բան։ Հա, տեսնում եք, որ ես այնքան էլ հակառուս չեմ։